Բարև ձեզ սարգելի հետևորդներ, օրագինիզի եթերում ստայությանն է եւ այսօր իմ հյուրն է հաղթանակ կուսակցության ղեկավար Վիկտոր Մնացականյանը։ Բարև ձեզ, պարոն Մնացականյան, շնորհակալ եմ հավեր ընդունելու համար։ Պարոն Մնացականյան, օրերս Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր նիստում չզեկուցվող հարցերից մեկում որոշում ընդունեց, ըստ որի Երևանի Սարյան փողոցում գտնվող Հայփոստի շենքը կոտարվի Ռենշին ընկերությանը համաշխարհային առևտրային կենտրոնի ներդրումային ծրագիրն իրականացնելու համար։ Նախ, ինչպես եք վերաբերում կառավարության այս որոշմանը, ինչու են Երևանի հայտնի եւ խորհրդանշական շենքերից մեկի նշանակությունը էապես փոխում։ Խնդրահարույց չէ այս հարցը։ Խնդրահարույցը դեռն բառը չի, անկան պրոբլեմատիկ եւ վիրավորական երևանցիների համար, որտեղ կառավարությունը որևէ անգամ ցուցադրելիս անհարգան երևանցու հանդեպ, Երևանի պատմության հանդեպ, եւ քանի որ Երևանում ցավոք չկան հստակ եւ այնպես ուժեղ համարտ պատասխանատուներ, որ կարողանան իրենց դիրքորոշումը, օրինակ, դեմս քաղաքապետի, օրինակ ասել, որ նախ ում եք հարցերը, որը չենք քանդում, եք ինչ նախ հանգարում է, չենք, այսինքն ոչ մի չի գիտի, չենք ինչի նախ հանգարում, չեն որոշում քանդեն։ Կառավարությունը որոշ անգամ քողարկում է ինչ-որ այնպես բարձր բարերով համաշխարհային միջազգային կենտրոն, առևտրական բան, ակադեմիական քաղաք, 10 միլիոն ծառ եւ այլն, դա իրանց միշտական է, հա, 6 տարվա, բայց որևէ մենք լավ հասկանում ենք, անգամ այդ Մաշտոցի Պողոտայի այդ շուկայի մոտի գետնանցումը չեն կարողանում անել, այդ տարական аэроպորտի այդ ցախ թեքվելու ցուցանակը չեն կարողանում դնել, ասենք, միջև հիմա, եւ օրինակները շատ-շատ են, էլ չեմ ասում, չգիտեմ, աղբանության, այն ամենա թե կամ կանաչապատման պրավալները։ Բայց այս հարցը, գիտեք, մի քիչ ինձ համար շատ ավելի նաև թե որպես Երևանցի, թե որպես քաղաքային պլանավորող, թե նաև որպես կենտրոնի պատասխանատու ժամանակին, իսկ ինքը այդ Հայփոստի շենքը կենտրոնի այդ գլխավոր մարգարիտներից էր, որտեղ ինքը գտնվում էր շատ ավելի բարձրադիր տարբերվող գոտում, ինքը ոնց որ մի կողմից կոնդնա, մյուս կողմից այդ բուլվար թաղամասն է, Երևանցիների սիրված, որ հիմա ասում են այդ բանը, այդ Ձյան Աբգարի մասը պուրակ, այսինքն Բյուզանդարամ հատված այդ հիմա որ կաֆեներ կան եւ այլն։ Գիտեք, առաջինը ստեղ շատ տգեղա իր պատմամշակութային առումով մեծ անշնորհ բան են անում Երևանի հանդեպ, որտեղ չենք Երևանի պատմության մի մաս է, Երևանի ինքնության մի մաս է, նաեւ ճարտարապետական որպես ես կասեմ կոթող, ինչքան է վարչապետական մնացած այդ բառից շատ այնպես ցխկվեն, հա, ներողությունը ժողովրդական բառից համար, բայց դա տենց է։ Այսինքն, եթե իհարկե, ասենք, տեսքը հատուկ հնամաշ են դարձրել, որ ասեն հիմա պետք է քանեք, ժամանակին է տենց ասենք Ազբեկով հիրապարակի, Միկա Սախրով հիրապարակի, այդ հրշեջ կայանը պաժարնի ստանցիան հատուկ չէին սարքում, քանդում էին, որ ասեն դե քանդված էր, ստիպված քանդեցիք, այսինքն բան չի փոխվեց տասնյակ տարիներում պարզվում է։ Առաջինը դա էր, ընդամենը պետք է այդ ապակիները թարմացնեն, թողնում են այս հյուրանոցներ լինեն, ասենք օրինակ եթե հյուրանոց են ուզում կամ բիզնես կենտրոն, որը բիզնես կենտրոնը չկա, որտես տարբեր հատուկ չափանիշ դնի, ասի օրինակ ես ուզում եմ, որ այսինչ բարձրություն լինի, որտեղ ժամանակին երիտասարդական պալատի հիմնական ծիծաղալու հիմնավորումն էս, գիտեք ո՞րն էր, որ ասում պատալոգները բանը առաստաղը ցածր է, եթե դու գնաք Լաս Վեգաս, հյուրանոցների 90% էս ցածր, անգամ ձեռը բարձրացնես կպնում ավ, այդ դա ոչ մեկին չի խանգարում, այսինքն դա բնակարան չի, մարդիկ գալու են 1-2 օրով ապրեն գնան, բայց եւս դա հարգանքա պատմությանը, եւ դա մեր լավագույն ճարտարապետներից Երևան քաղաքի գլխավոր ճարտարապետ Էդվարդ Սարապյանի հեղինակային աշխատանքն է, այդտեղ թույլտվություններ կա ընտանիքին, հայ պետնախագիծ կամ Երևան պրոյեկտի, այդտեղ պրոցեդուրաներ կա, քաղաքապետը տենց տնավարի չի կան, այն է չզեկուցվող ամենակարևորը։ Ես ասացի այդ մի մասով, գեղագիտական մասով, պատմամշակութային հիշողությամբ, այստեղ նաեւ կա իրավական եւ բոզով փոչով, այսպես ասած, այդ արտահայտությունը դասականի կողմից ասված, որ սա այս բոզով փոչով այդ ոնց եղավ, որ Երևանում երբևէ տենց ես 6 տարվա մեջ տենց գործարք չի եղավ, մեկ է դու ինչ-որ նվեր ես տալի մի հատ կազմակերպությանը, որ հետապնդում է կոնկրետ բան, ֆինանսական հետաքրքրություններ, իսկ ինքը արդեն հաշվի չի առնում այդ կազմակերպությունը, իրական ինձ համար եւի լավագույն շինարարական կազմակերպությունը, օրինակ այդ նույն Դավիթ Հաշենի կամուրջի մոտի շինարարությունները կամ ուն բուլվարումն են շատ որակյալ աշխատանք են անում, բայց ես հասկանում եմ կամ այդ ինչ-որ մարդկային էկոնոմիկայի նախարարությունից, քաղաքապետանից, չգիտեմ, կառավարությունից, որ իրենց ապակողնորոշումը ասում են ինչ ուզե կարական են քաղաքում, դա տենց չի, ես քաղաքով ես իրենց ուսում եմ, որ դա սա կառավարությունը միան չի որոշում, իրենք պեչատն այս բանն իրան ձեռը, բայց կա երևանցիներ, որ մենք երևանցիներս համախմբել ենք եւ չենք թողել նախ առաջինը թող իրենց ականջին ող լինի, չենք քանդել, եւ երկրորդ հարցը այնտեղ, որ այնօրը քաղաքապետանը մենք այդ մարդամոտ քաղաք կոնցեպտով խոսում ենք,
որ օրինակ կոնդը, կոնդը որպես Երևանի եւ կենտրոնի ամենապատմական, ամենահին թաղամասը, այսօր չունի անգամ տարական ապցեկա։ Այգի չունեն, որևէ երեխաներ զբաղմունք չունեն, իսկ կոնդեցիներ ամենաարժանի մարդիկ են երևանցիներ։ Իրանք պետք է ունենան պուրակ եւ դիմացի այդ Պարոնյան փողոցի հատված այդ նայրի բժշկական հետևը կար պուրակ, մենք ուրախացել ենք, որ կարելի է կամուրջով վերել կապել օնակտեղ, բայց այդտեղ արդեն տվել են ինչ որ, չգիտեմ, 8 հարգանի թե 10 հարգանի շենքի թույլտվություն։ Լավ արել են, լավ են արել, բայց ուրեմն այդ շենքի կառուցապատողները որպես բիզնեսի սոցիալական պատասխանատվություն կամ Բաքում կամ Կոնդում պետք է մի հատ պուրակ սարքեր, որտեղ դա եղել է ժամանակին պատմական կոնդը։ Եվ այն օրը տեսա վարչապետը խոսում էր, որ բասեյներից եւ այլն, իհարկե Երևանում պետքա ֆուտբոլ, խայտարակ վիճակում էր ֆուտբոլը, խայտարակա բակային ֆուտբոլը, ընդհանրապես տեսնում եք, լողավազաններ չկան։ Եկեք այդ ստիպենք որպես եւս բիզնեսի սոցիալական պատասխանատվություն, այդ հայփոստի հետեւը մոտ 1 հեկտարից ավել տեղ ունեն իրանք, միջև եկեղեցի։ Կոնդեցիների համար եւ ընդհանրապես կենտրոնի բնակիչների համար ֆուտբոլի դաշտ, երեխաների համար անվճար թենիսի կորտեր ունենանք, պուրակ լինի, հետո նոր քննարկեն եւ ամենակարևորը շենքը մնա նույնը, թե հետեւը ինչ որ բաներ կկառուցեն, դա կարելի է քննարկել, բայց դա պետքա գեղագիտական խորտ լինի, քաղաքաշինական խորտ լինի, ոչ ենք Երևանում։ Պարոն Լեսակյան, տեսեք, վերջերս Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը շրջադարձ էր կատարում կետրոն վարչական շրջանում եւ ցույց տալով ավտոտնակները ասաց, մեջ բերում եմ նրա խոսքերը. Այս ավտոտնակը քանդում ենք, նույնիսկ եթե սեփական է, օքեյ։ Ձեր ցավն էլ տանեմ, սենց նախագից կանենք, դուռը կբացվի, բայց ավտո չի կարա մտնի։ Կուզեք պահես, խնդրեմ։ Նախ, ուզում եմ հասկանալ, քաղաքային իշխանությունը իրավական տեսանկյունից նման բան անելու իրավունք ունի, եւ հետո, եթե խնդիրը բակային տարածքներն ավտոտնակներից ազատելն է, ինչու է առաջարկում ավտոտնակը օգտագործել որպես պահեստ։ Արդյոք Ավինյանը քաղաքացիներից վրեժել ուզում իրեն քիչ ծայն տալու համար։ Ես, քանի որ ինքս ավելի պետականապետ միշտ մտածելակերպ եմ ունեցել եւ անկախ նրանից, թե Երևան քաղաքապետը եւ քաղաքային իշխանությունները, բայց կա ստեղ լավ եւ բարդ կողմը։ Առաջին օր իրոք Երևանը խեղդվում է հատկապես կենտրոնը ավտոտնակներով։ Օրինակ Շենգավիթ վարչական շրջանում դու կարաս գնաս կամ տարբեր, հա, անգամ Աջապնյակում, անգամ չգիտեմ Զեյթունում, այդքան շատ բակերում ավտոտնակ չկան, կան, բայց ոչ այդքան շատ։ Ինչքան կենտրոնում, որտեվ կենտրոնում շատ զորբաները շատ ավելի շատ են, ուրիշ տեղից գալիս են տուն էին բնակարան առնում, մի հատ ամպերման ու եկեթե մեզ խաղահրապարակում կամ հայ ինչ-որ բակերում խցկում են այդ ավտոտնակները, ու Երևանի կենտրոնի ավտոտնակի, ասենք եթե մի վարչական շրջանում $3,000 կարաս գնես ավտոտնակ կամ 5,000-ով, կենտրոնում 100,000 են տարել, եւ այդ մարտիկ նաեւ արդեն սեփականություն ժառանգենյան ծերեխեքին այդ ավտոտնակների հավատացեք մեծ մասը սեփականության կամ այլ դաշը թղթերը չունի։ Այստեղ խնդիր ուրիշ բան, որ քաղաքապետը պիտի ուշադի լինի, որ առաջինը բնականաբար իր խոսքի մեջ պիտի, որտեվ ինքը դեռ ոնց որ նախնտական իմոտ տպավորությունա փուլ այդ խոստումները, այդ մաչեիզմը, էլ որ փորձում են տաղավարի բաներ ցույց տալ Երևանյան բան, դա հասկանալի է, եւ ինչ որ անձնականի մեջ կոմպլեքսների բաների մեջ չխորանան, բայց վատենա, վատը ինչի, որ ինքը կարողանում ան։ Ես այս պահին անկեղծ որպես Երևանի քաղաքացի անգամ կողմ եմ, բայց ես դեմ եմ այդ մոդելին, որ ինքը տենց այդ փորձում են, չգիտեմ, ոնց ասեմ, լեկտիություն ասեմ, հա, անհարգալ օրենքը, բայց օրենքն է որոշում։ Այսինքն վերջնականը մեկը դատարան է, իսկ դատարանը իրականում լավ եւ վատ կողմերից մեկը նայա, որ շատ դեպքերում քաղաքապետան մեծ մասով պարտվում է դատարաններում, որովհետեւ առաջինը շատ անգրագետ հայցեր է ներկայացնում, երկրորդի սաղիտակ կամ ինչ-որ բիզնես կա կամ իած բիզնես շայերի կամ քաղաքական ինչ-որ բաներ կա քաղաքապետանը, եւ իանք հիմա ասենք քաղաքապետան իրավաբանական վարչությունը երբեւե սենց իրավական սենց քաղաքականացված չի եղել, երբեք։ Ես ես ամենայն անկեղծությամբ ասում, 30 տարի եղել են քաղաքապետերը, հա, ասում նախագաններ զանգել են, ասել են սրան այս թույլտվությունը մի արեք ներժեք, բայց հիմա ասենց ոնց որ, որտեվ ինչ որ մի հատ այնց թիմը հավաքվեք քաղաքապետան տարբեր հին եւ այդ վարչության պետերից, որ սենց օգտվում են, որ ես ԿՊԵ-ականների ամփորձությունից, որ գիտե այդքան չեն տիրապետում իրավիճակին, տենց սկսել են իրանցով, էլ չեմ ասում, եւ սկանդալը սկանդալի տևից բացվել են, եւ այդ տեսնում ենք անթադ վերջին զարգացումները, այդ կոռուպցիոն ռիսկերը անթադ բացվել են, որտեւ ի տարբերություն ուրիշի, հասկանում եք, ես դարում ես Facebook-ի, դարում ես ամեն ինչի չես կարա խուսափես, մեկ այդ սրանք իմացվում են, բայց գարաժները պետքա կանոնակարգել, որտեւ եթե դու չես, եթե քաղաքապետ ուժեղ չեղավ, քաղաքապետ այդ գարաժները արդեն գնալով դառնում են բիզնեսներ։ Մեկ է տեսնում ես, մեկը տուն ասարկում վերևը, երկու հարկ կա։ Մենք ունենք գարաժ 3 հարգանի գարաժ։ Մենք ունենք գարաժներ, որոնք ձևափոխվում են հացի փուր, արտել եւ այլն, դրանք հələ ոչինչ, այսինքն եթե բակին օգուտ են տալի, միակ բանը որ փոքր բակերում կարելի անել, որտեվ Երևանը հատկապես կենտրոնի բակերը շատ մեծ են, մի քիչ դա քաղաքաշինականից համար անհասկանալի դժվար է կառավարել,
կարան վերափոխվեն օրենք մթերային խանութների։ Ես դեմ չեմ, փոքր կաֆեների, ես դեմ չեմ, որտեվ նոր կաֆեներ այդ փողոցում կողը 3 խաչմերու գնաս, խանութ չլինի սուպերմարկետ, կամ հակառակ իր արդեւից մի 3-4 հատ կա, որ իր ոնց որ իր այդ սուպերմարկետի տերն է, գիտեք, մեծ մասը իրար չեն սիրում, իր թշնամի են, ինչ ասես, իրայն ադու բիզնեսը կդուժի, բայց նրանին ադու կբերեն կբացեն ու գնում են սաղ այդ բակն անգնում կրակ այդ առաքման մեքենաներով, փողոցն անգնում կրակ այդ երկրորդ շարքան ու մեքենան կանգնելով, լավա որ քաղաքապետան արտանում է ու փորձում է ցույց տա։ Ստեղ ես իրականում անգամ կարասում քաղաքապետանի կողմն եմ, բայց գերագետ պետք անել առանց այդ արտահայտությունների, առանց այդ տղամարդկավարի ցույց տալու։ Սեփականության այդ իրավունքը։ Եթե սեփականությունը, դե իրանք չգիտեն, դա եմ ասում, տարական բան է, իրանք չգիտեն, սեփականությունը միայն դատարանով կարելի է լինի կամ բնակ լինել նա ուղղակի։ Եթե ինքը ասում է պահես, օքեյ, խնդրեմ, կարակ պահես։ Դե ախր այնպես վատ որ ինքը պահեստի օքեյ, այս պահեսն է օքեյ չի։ Ուզում եք ամեն պահես, որ դուք պատկերացնեք մի Բաքու, եթե կա։ Օրինակ որևէ 5-6 սուպերմարկետների մի ցանց, գիտեք, մի Բաքու կամ այդ մի խանութ քանի առաքման մեքենա մոտիկանում որպես դոպուսկ 150-ից 250, դուք պատկերացնու եք, եթե դուք ձեր երեխան խաղում է Բաքու, գալիս է 150-ից 200 առաքիչ, ամեն մեկն է, գիտեք, եթե միք առաքիչներ, այդ են մեր առաքիչները չեն, սա օգնական ունեմ, վարորդ ներախոսով մանդը զանգում է այդ խանութի մենեջերին, իմը շուտ դիմավորի իր արդ ինչ-որ հարաբերություններ ունեն, ու այսինքն հերախոսով խոսալ, մեկ է տենում ես, ասենք մեծ արագությամբ մտնում է բակը, դեր երեքը ֆուտբոլ են խաղում կամ գնդակ են խաղում, հասկանում եք, սա է քաղաքապետան, դրա համար մեր օրենսդրությունը այնքան սխալ է, որ ով որտեղ ուզի կարա սուպերմարկետացի, դուք պատկերացնեք, ով որտեղ ուզի, օրենքը համանապակում չունի, ասենք նորմալ երկներում տեսի, դուք ասում ես ես ուզում եմ տամ, ինքը պիտի ասի, այստեղ կարալին ཐամենը sense մի բան, վերջ։ Բակ օտար, մեքենա չպետքա մտնի։ Իրանք ուղղակի չեն տիրապետում, դե հասկանալի է, նայե ոնց որ շատ ման չեն տիրապետում, բայց այդ նույն չտիրապետելու պատճառով կենտրոն ընկավ ուրիշ խնդրեմ, երբ որ մենք այդ մենք նախընտրական հաղթանակ ուսակցությունը մեր մարդամոտ քաղաք կոնցեպտով մենք առաջարկում ենք, որ ընդհանրապես կենտրոնում ընդհանրապես արգելվի միայն առաքման մթերային խանութները, առաքումները ցերեկն այն ժամը։ Քաղաքապետան ավականի ընդունեց, դա ավական մեծ մասն է առանց հասկանալու, ընդունեցին դա, որ ընդհանրապես բոլոր առաքում, բայց ես դեմ եմ, օրինակ հիմա մարդը հերոսացույցը կամ կենցաղային տեխնիկա առը, պիտի ցերեկը բերեն, ասենք ինքն է տոկոս չի կազմում, էլ չի խանգարում ոչ մեկին։ Մեկ երկրորդը մենք ասում ենք ընդհանրապես առաքումը վերանա, իրանք բռնեցին տոնաժը ավտոների փոխեցին, այսինքն ես ճանաչում առաքման ֆիրմա 60 հատ ուներ, օրինակ սպրինտեր մեկ այդ գազելի չափի ավտո, գիտեք ինչ արեց, գնաց առավ 100 հատ փոքր ավտո, առաջի մի ամիս այդ գազելն դուրս չեկավ, որ հիմա այսինքն ստացվեց ավտոն 160 հատ ավտո ինք ունեցավ, համ այդ մարդուն տնտեսվարողի նեղացրեցին, իր նեղություն տվեցին ծախս, համ Երևանը նույն խնդրեմ ղա, որտեղ ես չեմ տեսել երբևէ որ մի հատ բարեկ, որ երկրորդ գիծ կամ ընդհանրապես առաքման այդ տոնաժով բարձր ավտոներ լիտեն մեկ սաղ կրուգում, նույն այդ սպրինտերները էլի արդեն դուրս են եկի առաքում, այսինքն համ քաղաքապետանի որոշումը խայտարակ եղա, որտեղ իրանք առանց հասկանալու ընդհանրապես պետք էր առաքումը արգելել, որ օրինակ Կասկադի կաֆեները թող սպասարկեն 2-3 մեքենա տարբեր բազաներով, բայց բազաներ պետք է ստեղծի, Երևանում նախին Չարբախի բազան որ եղել են, Չարբախը հենց այդ բազայի վրա եղել, բայց հիմա Երևանում ով ինչ ուզում անում է, ով ոնց ուզում, այսինքն ընկել ենք տոտալ կրակ այդ առաքման մեքենաների ձեռը, բայց ունենք են ինչ որ ունենք։ Պարոն Սականյան, տեսեք, Երևանում հանրային տրանսպորտի միասնական համակարգի ներդրման ժամկետը կրկին հետաձգվեց։ Սակայն Երևանի մետրոյի կայարաններում տեղադրվել են նոր անցարկելներ վճարման նոր համակարգերով, քաղաքացիների ռետորների փոխարեն քաղաքացիները անցնում են արդեն QR կոդ հավելվածով տոմսեր են գնում կամ տերմինալով։ Սա հանրային դժգոհության մեծ ալիք բարձրացրեց եւ ամեն կայարանում թողել են մասնավորապես 1 ժետոնով անցնելու անցարկել, երկար հերթեր են գոյանում։ Ինչու են քաղաքային իշխանությունները խնդիրներ եւ անհարմարություններ ստեղծում քաղաքացիների համար դրանք լուծելու փոխարեն։ Գիտեք, տպավորությունը, որ իրենք երբեւե չեն ունենա։ Ես չեմ ուզենա շատ քաղաքականացնեմ, էլի ես մեր, որ ինքը շատ մասնագիտական հարց է եւ խնդրեմ Երևանի համար, բայց եթե ես չեմ սխալվում, նույնը թելսել համակարգը ժամանակին կապված էր ինչ-որ նախկին վարչապետներից մեկի հետ ընտանիքի։ Դուք կոնեկտ թող հիմա ստուգեն, դուք լրագրողները, արդյոք եղել է օրինակ փոփոխություն կանոնադրական այդ թելսելի մեջ, եթե նոր մարդիկ ինչ-որ օֆշորում գրանցված 10%, 15%, ուրեմն իմացեք, սնգերներից մեկն է կամ իր դասարանցի կամ բարեկամներն են։ Ինչի՞, որովհետև այդքան տեղ տալ թելսելի, ինչի՞ կար։ Հարցը թելսելի մասին չէ, ամենայն հարգում եմ իրանց բրենդը, չնայած իրենք շատ են խնդրում տալի քաղաքին, հիմա արդեն որտեղ ասես, ես մենակ հիշում եմ, կարծում հրապարակումի 6 հատ հանեցինք, թե չթույլ տվեցինք դնել, որտեղ բերել էին, ասենք են համխի շենքի մոտ, բան, որտեղ ուզում դրում են, ինքը տենց գեշ, ինքը նույնն է թելսել ապարանցում, ես իմ տան խալաձինիկը հանեմ դնեմ Բաքու, լրիվ նույնն է,
Այսինքն դա ինչ որ ֆունկցիա է կատարում քաղաքացու համար։ Դու կարած դնես այդ թելցելը միայն փակ խանութների մեջ, գնա թող թելցելը փոխտա, ասի ապտեկա էս, գնի մի ապարատ էլ լինի։ Ու գիշերներն այդքան շատ չի Երևանի շարժը, դուք հասկանում եք, չէ՞, լույսեր անջատվում, այսինքն գիշերներն ապավա թող փակեն, ոչինչ, դու ամեն երևանցին իման ամեն երկու խաչմերուկում եք հաստատ մի տեղ, որը շատ ֆասադին կպած չի, հիմա գովազդ ինչ ասած գնում փոկում են մարդկանց, բիզնեսների խանգարում են մարկիզաներով, չգիտեմ, գովազդները հայտարարակ վիճակա, կաֆեներին ում կարան եղացնում են, բայց թելսերները դնում են, այդ մյուսը չգիտեմ, Easy Pay-ը դնում են, այն մյուսները, անընդհատ եթե մոռանում եմ, այդ smart թե soft եսիմ ինչը, հա, դրանք ամոթ է այդ բակ ու չպե պատմական շենքի տակը Քոչար Մազմանյանի այդ ֆանտաստիկ մեր սպորտ կոմիտեի առաջվա, հա, այդ Աբովյան Թումանյան խաչմերուկը 6 հատ կա, դուք պատկերացրեք շենքը ծակել են 6 հատ բանկի տերմինալ եւ բան են դրել դրանից, այսինքն ես ուրախանում որ քաղաքապետը վերջապես հասկանա որ այդ գարաժներն է կարևոր են, բայց այս գլոբալ հարցեր, այսինքն ես կուզենամ լսեմ քաղաքապետի ձայնը, ով է որ լինի, որ ինքը գնա կառավարությունը ձեռը խփի սեղանը, ասի ոչ պան վարչապետ, այդ հայփոստի շենքը պետք է մնա, դա երևանցիների հիշողությունն է, այ մենք սենց քաղաքապետ ենք ուզում, ես անձամբ ով ուզում եմ, անգամ եթե քաղաքական կամ անձնական խնդիրներ ունենամ, խոսքի ընդալի գնամ այդ մարդու կողքը կանգնեմ, որ մենք հիմա տեսնում ենք ինչա կատարում Երևանում, չէ՞, այս գազ, ջուր, լույս, սենց մա Երևանի պատմության մեջ երբևէ չի եղել։ Դուք հասկանում եք 2024 թվականում մի քաղաք, որ հայտերեր ինչ որ ուզում ներկայացնել օլիմպիադայի դեսիդենի, լույս չունենք տարեկան ու վատ են օրեկան։ Արդեն որիորդ տորն է, այսինքն մարդիկ արդեն սովորում են ամենականություն, արդեն փողոցը ոնց ուզում ասում են, դե լավ ասում են, չկա։ Ավերան դեպքերը շատանում են, հեսա գողությունները շատանա, այդ ոչ բարով ոչ խերով այդքան կամերաներ շալ, դրանք չեն աշխատում։ Երևանցին ազգում է անպաշտպան։ Իսկ ինձ մոտ արդեն տպավորություն կա, ես չեմ ասում պես արդեն կուսակցության ղեկավար, հա, այլ ես ասում եմ պես երևանցի կամ ուրբանիստ, որ ես սկսում եմ անհանգստանալ ու կարողա սա հատուկ գծված ինչ-որ բան ու երևանցի մեջ անտերության բան մտցնել, որ մենք պաշտպանված չենք, իսկ այդտեղ նույնն է, էլի քաղաքապետը ամենա, եւ դե քաղաքապետը դա չանի, հավատացած եղեք, դա պետք պատգամավոր կարալնի կառավարությունից ինչ-որ մեկը կամ քաղաքական դեմք երևանցին համախմբի, որ ասի չէ, երևանցին պետքա ուժեղ ձեռ, որտեվ մի քաղաքապետ, որ դարձել է Թեկնածու այն գիշմեք Սուրմալուի դժբախտ դեպքերով, անց հայտարարեցին մենք դառնում ենք եւ այլն, այդ իանց այդ PR տեմպերով, այդ բանով, այդ PR ակցիաներով, այդ բառերը մտած այդ տեմ, չորս բառերին ասում մոդայի, որ մարդիկ մենք տեմ ենք տալու, տեմ, հələ որ տեմ են տվել, մենակ ջաղջաղջել, ջաղջախելու Երևան, հասարակական տրանսպորտը ջաղջախված է, ճանապարհները տրանսպորտ ջաղջախված է, աղբանության վիճակը հայտարարակ մատնած, առերը դեր կանաչապատումը չասեմ, ինչ վիճակում է ծառերի ոչնչացումներով, մնացած էլ քաղաքաշինական ընդհանրապես ես կլռեմ ու նաև կլռեմ կոռուպցիայի մասին, որտեղ ես կարծում եմ, որ արդեն կոռուպցիայի մասին, չգիտեմ, բոլորը պետք է անհանգստանան, սկսած միջազգային կազմակերպությունից եւ կառավարությունը կամ ազգային ժողովը այդ հատուկ զեկույց պետք է կամ նիստ անեն այս Երևանի քաղաքապետարանի եւ մնացած տեղերի այս կոռուպցիոն ռիսկերով, որտեվ երբևէ ես ես պատասխանատու հայտարարում եմ, նման բան չի եղել։ Եվ իտալ ինչն է խնդիրը, որ քաղաքապետարանը այլ կառավարության ուղակների, մարմինների, գիտեք, օրինակ ես աշխատել եմ արտադրության նախարարությամբ, արտադրության նախարարություն կային նախարարություններ, միշտ դասական սովետականությունից եկած, նոտար, ԶԱԿՍ, էքսպերտիզա, կալանավայրեր եւ այլն, միշտ կոռուպցիոն ռիսկի այդ ընդեղ կար, բայց սենշե քաղաքապետանում չկա մի վարչություն ու չկա մի հոգ, չհոգ, որ կոնկրետ այդ ռիսկերը չլինեն կոռուպցիոն ու ցավոք արդեն ըստ մամուլի եւ ըստ հակակոռուպցիոն կոմիտեի եւ որ ազեն եզակի լավ աշխատող բաներից է, որ հստակ տանում են առաջ։ Իսկ սենց բան հայտարարությունս համար մի 10 հոգի արդեն պետք է հրաժարական տային, էլի։ Պարոն Ասկանյան, տեսեք, խոսեցինք հենց թելսելի եւ կոռուպցիոն ռիսկերի մասին եւ որոշ փորձագետներ էլ կարծում են, այսինքն ռիսկեր են տեսնում, որ այստեղ ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր են ཐակնած, քանի որ մենաշնորային դիրքը զբաղեցնում է թելսելը։ Եթես թելսելից գնացի իարգե կներեք իմ ցավոտի մեն քարքի ֆասադներն, որ ֆասադների վրա են անում։ Նախ պետքա դրանից թողել 20%-ը միանշանակ է տերմինալներից եւ միակ փաունա կապցեկաներ, հատկապես որտեղ բենզակալուն կաներ, փակ խանութներ, գիշերներ աշխատում, կարեք ներսը դրեք, դուրսը ոչ մեկ չի դնում, եւ այն էլ այս քաղաքի մայթերի հաշվին, էսթետիկ տեսարանի հաշվին, այդ վիզուալ աղբը շատ-շատ հատկապես այդ կենտրոնի գովազդները, որտեղ ինչ որ մեկի աղբերը դիմել այդ գովազդի շուկայի մեջ, այլ էս քաղաքապետանի վարչության դրանք էլ են սա բացահայտվելու հայտարարակենելի հերթական անգամ լինելու, մենք հերթով հանում ենք, օրինակ օպերայի շրջակայքում 65-ը տավել
օրենքին չհամապատասխանող կամ կարգին գովազդային վահանակախիչ են հանում դրանց ինչի՞ պատճառներով։ Հիմա թերցելը անդադ ֆիքսում ենք, բայց այդ վերաբերում է բոլոր տերմինալներին եւ բանկոմատներին, բոլորին։ Ասենք լավ, թերցո չէ տերմինալներ, բայց ինչի՞ թերցելը, որտեւ զարմանալի ինքը մտել համհասարակական տրանսպորտ եւ տեսագոր տրանսպորտի մեր վարորդները եւ իրականում մեր համհասարակական տրանսպորտի վարորդները ապահովված չեն, չունեն գրագետ տարմիություն։ Մեկը մեկից կարգին թասիբով մարտիկ են։ Ինչքան կարաս այդ մարդկանց, հա, այդ մարդիկ սաղս իմացել են, որ սովետական միությունից ուժեղ այս այդ իրը հաստատ թող չլինի։ Սովետը չի կարացել այդ իրանց այդ 3 կոպեկի տեղը 5 էին տալիս, մնում էր բան, այդ մարդկանց լավությունը, հիմա եթե դու գնում ես կաֆե չայով ես տալիս, դա ենթադրաբար ասում սաղ աշխարհում այդ Ամերիկան դա մի քանի միլիարդի ստվերային բանկ է, բայց ոչ մեկ Ամերիկայի կառավարությունը չի կառուցում դրա վրա, այսինքն կառավարությունը նիստանի, հեսա մենք ստվերային հիմա մորթում ենք, հեսա էլ հիմա անգել են բանկային գաղտնիքի հիմա բան փոխում գույք հարթ, ով ինչ ուզում այս քաղաքի տանը բարձրագույն ցկացունի Երևանցների շահերի եւ բաների վրա։ Նույնը թերցելը եղբայր արեցիք, պրոբլեմ եղավ, չկարողացա կանեք, տակից դուս եկաք, փոխեք ձևը։ Հիմա նույն պրոբլեմը մտնում է մետրո, նույն պրոբլեմը, այսինքն նեղացնում ենք համ վարորդներին, համ երևանցիներին, համ այդ ընթացքում մաշում, այսինքն բայց նույն երևանցին, եթե դու գնում ես գույք հարկ ես ուզում, բայց եթե իրա մեքենան դու տալիս ես կամ այդ մեքենան շարժ գույքի հարկ, բայց հենանից ածա քո, այդ մարդուն ամեն մի հատ մեքենա, եթե հավատացեք ինչքան մեքենա կա Երևանում, գումարեք 100,000 դրամ, պետությունը այդ մարդկանց պիտի բոլորին հետավորտեվ մինիմում ամեն մեկ 100,000 դրամ տարեկան այդ փոսերի պատճառով վնասակրում։ Բայց եթե պետությունը սոցիալական է, դու լուրջ պետություն ես ուզում դառնաս, դու պիտի նման բաներով անես, փարքաստո դատարանները, բան լրիվելն էս չէ, որ կան մարդիկ, որ կարողանում են թե քաղաքապետարանի, թե հարկայինի, թե այդ ոստիկանության դեմի այդ վերած այդ դատական գործերը, այդ հայցերը բավարար կամ մերժել, որտեվ հասկանում ես, որտեղ պատասխանատվության հարց կա։ Հիմա ծառընգավ մեքենայի վրա, ով է դրա պատասխանատուն։ Այդ դրանից պահկվելով, իհարկե կենտրոնում ամենահին ծառերն են, դու ավելավ է ծառը բուժի։ Մի հասցրա դրան, ասում այն որ ծառը ընկավ դրա համար, բայց եթե ընկավ ու քո մեղավորություն, դու պարտավոր ես այդ մեքենայի վնասի փողը տաս։ Այդ ժամանակ մենք դառնանք իրավական կարգին երկիր։ Այդ ժամանակ, երբ որ մենք սկսենք պատժել այդ նույն տրանսպորտային խնդիրներին, հա, որ մի հատ տեսեք նույն, բայց ավտոբուսի վատ վարորդները կան, որ տենց իրար տենց գոնկաներ են կպնում, ասենք այդ մեջը 60 մարդ, խայտարակ իրավիճակ է, որտեվ էլի քաղաքապետարանում սա խնդիրը գալիս է դրանից, որ քաղաքապետից գիտեք կամ պետք է վախենան, կամ պետք է սիրեն, կամ պետք է հարգեն։ Ես չգիտեմ նոր քաղաքապետին երիտասարդ ոնց են ընդունում, հա, ժողովրդը կամ աշխատակազմը, բայց ինքը պիտի մի հատ իրան թափտա ու իր թիմը թափտա, որտեվ sense չի լինի, որտեվ այստեղ problem-ը, այնտեղ problem-ը, հիմա էլ այս նոր problem-ը ստրատեգիական է։ Աղբի problem-ը ինձ համար ստրատեգիական չի, ես ասենք այդ հարցը կարամ 3 օրում լուծեմ, մենք մեր թիմով կամ ասենք կողմ մարտիկներն ուրիշ հարցը մեզանից լավ լուծեն, բայց իրանք անգամ է տարական հարցերը չլուծած, իրանց քթի տակով հիմա ավելի կարծես հոսանքազրկումները Երևանից, դուք սա պատվախնդիր, սա անվտանգային նաև հարց է։ Մենք առաջարկում ենք նույն մեր հաղթանակ ուսակցությունով, մեր կոնցեպտի մեջ կար, որ Երևան քաղաքում պարտադիր անցկացնել ռադիոլար, լարային ռադիոտաներ, ոնց որ առաջ կար, որտեվ դուք նայեք, եթե հիմա մի հատ բանը չի աշխատում, չգիտեմ, այն օր Յուկոմը չի աշխատում, հետո այն թիմը, հետո այն մյուսը չի աշխատի, ինչ ալինում նման դեպքում, իսկ մենք այնպես, ես չեմ ասում լատենտ ման պրոքսի պատերազմներ, այլ կոնկրետ նախապատերազմական իրավիճակում ենք։ Առաջին ինչ են ամտշնամին, հոսանք, երկրորդ հետևաբար նաև ինտերնետ, չէ՞, իսկ դրա չլիները սկսում է իրանք արդեն մյուս ցիկլն է գալիս պատերազմական, խոճապ են տարածում իրանք ագենտներով, իրանք, հա, կար թրուցիկս են, ասեն օրինակ թուրքը մտելա բանի կողմից, չգիտեմ, Շենգավիթի կողմից, հայերը ասում փախնել, ուսում են քոչել գնալ դեպի Եսիմուր Վրաստան, այդ ցախ ապակողնորոշումներն ա գալի, բայց երբ որ կա ռադիո, դու տունը նստած, եթե ինտերնետ է, ռադիո, ոչ ինտերնետ ա պետք, ոչ հոսանք ա պետք, դու լսում ես, ասում ես ոչ, հարգելի երևանցիներ, թշնամին դեռ շատ հեռու է, մենք պաշտպանվում ենք, հարգելի երևանցիներ, չգիտեմ, լինելը օթային տագնապ, գնացեք, այսինչ ձեր թաքստոցը գնացեք, կամ հարգելի երևանցիներ, հացը ստեղա, ձեր այսինչ թաղամասի համար, այսինչ ժամին հայտարարություն հավաքվեք, այսինչ հրապարակում, ռադիոյի ա պետք, առաջինը տներում, երկրորդը մեծ ամեն թաղի թաղ, ոչ թե ասում ենք այդ վարչական 12 շրջան, այլ բոլոր թաղերում, հասկանում եք, օրինակ Սիլաչիում առանձին կարանի, Կրիվոյում առանձին կարանի, չգիտեմ, Չարենցում, Այգեստանում առանձին կարանի, հրապարակները սովետական միության պարտադիր, որտեվ այդ ժամանակ ոչ ավիոբոմբաները, որևէ բանը կարան մի պահ, ասենք մի քանի մետր վնասեն, դու ռադիոն շատ արագ կարողանում ես այդ ռադիոկապով վերականգնել։ Ստրատեգիական բանը պատերազմող երկրում ռադիո չունենալը։ Իսկ ընդհանրապես կես օր անջատեցին, կես օրը չեմ, երկու ժամ տեսեք ինչ խոճապ սկսվեց Երևանի մոտ։
Պարոնացականյան, տեսեք, գաղտնիք չէ, որ դուք ձեր աջակցությունն եք հայտնել Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը։ Այո, բարձր բազան։ Ահա, այս պահին կարծես թե այդպես ակտիվ գործողություններ չկա, շարժումն այլ ձևաչափով է շարունակվում, ի՞նչ եք կարծում, շարժումը կհաջողի։ Ես կարծում եմ շարժումը արդեն հաջողել է, որովհետև իշխանության նման այս լեկտի վերաբերմունք է, նույն գույքի բարձրացումը, տրանսպորտներով ինչ ուզում անում, դանդարանից է, որ մենք ունենք գրագետ պարլամենտական դիմություն, բայց արտապարլամենտական եւ հատկապես հիմա ասում են, հա, ոնց որ փողոցային դիմություն չենք ունեցել եւ Բագրատ Սրբազանի մոտ դա ստացվեց, որովհետեւ դա իրոք արժանապատիվ մարդկանց ընդվզման բան էր եւ գիտեք, հավատացեք, բոլոր պետական պաշտոնյաները, բոլոր պետական աշխատողները, դուք հասկանում եք, որ մենք սա շատ է կապի մեջ են, բոլորը ձգվել են, հասկացել են, դա լեկտի ձևի չեն կարող բռնել, օրինակ Թումանյանի փողոցը ծառերը կդրն առանց որևէ մեկի հետ հաշվի նստելու, դուք հասկանում եք, դա սաստիկ ինչ սարսափելի վատություն են արել Երևան քաղաքի բելի չիմացած դեպիլ ծառեր են տնգե, դուք հասկանում եք, մարդիկ Երևանցին տունը նստած որոշում են 5 անգամ իր գույքը հարկը բարձրացնել, դուք հասկանում եք, դա ինչ անարգանք է ընտրողին, Երևանցուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, չեն կարա, չգիտեմ, որը որոշեն այս գյուղը մնա այս ճանապարհը, էլ դուք չեք պատկերացնի իրականում վիճակը շատ ավելի վատ է, բայց Բագրատ Սրբազանի շարժման ինքը այդպես, մի հատ գիտեք, իմունիտետ ցույց տվեց, որ Հայաստան հայրս ունենք իմունիտետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, դուք տեսաք պարբերաբար ինչքան է պետք հավաքվում, ասենք հրապարակում 100 000-ից ավել մարդ, բայց մի բան ընդհանրապես ես ձեզ կասեմ, որ պետք չի նայել, օրինակ մենք ամեն անգամ ես էլ ամբողջ հնարավորության ժամանակ գնում եմ Սուրբանա եկեղեցու բակում հանրավակին, այս դարը փոխվել է մեդիա իրագործիքները, այս է կարևորը, կարևոր չէ, մարդ որը կարան 1000 կամ 10000 մարդ, որտեղ Սրբազանուզյանը հիմա կար արդեն 200000 մարդ համախմբի կոնկրետ միտեղ, բայց այդտեղ պետք է միջև իհարկե սեպտեմբեր տակտիկական քայլերը եւ ստրատեգիան փոխվել եւ տակտիկական քայլերն են շատ ավելի գերագետ ու ավելի հետաքրքիր դարձել, նոր մարդիկ են ներգրավում եւ ես գիտեմ, որ այ որ փոխվում են, գիտեք, այդ պահին Սուրբանա մնակ ես Բաքուն գնում հիմա 1000-2000 մարդ, բայց ես հավատացում եմ 100000-ը, որ մարդիկ նստած նայում են այդ գործիքը, այդ սմարթֆոններն են, իսկ այն մարդը ունի էմոցիա, հասկանում եք, իսկ երբ որ դու գիտես, որ քո դիմացը կանգնած է մի քաղաքական ուժի հետ սպայքան, որը վերջին սեպտեմբերին ընդամենը 90% հավաքեց Երևանից, դու հասկանում ես, որ իրանք են լավ հասկանում, որ վիճակը շատ վատ է, պետք է արագ-արագ քայլեր ցույց տան, դա համար է, որ ասում PR քայլեր, դա գարաժի է տենց խոսալը, հա, կամ այսինչ էկոնոմիկայի նախարարի այսինչ բանը, որտեղ իրանք չեն կարող էկոնոմիկով բան դզեն, համար դա ստակտվում է բարերը հետևը, չգիտեմ, այդ ոնց է անունը, համաշխարային եսիմինչ կամ նույնը թակնում են, ես վերջերս տիեզերքը բան ենք, 2 կիլոանոց բան են ուղարկել, ծախսել են, եթե չեմ սխալում, միլիոնից ավել կամ դենջեմ դոլար փող, որ կարեն ուղղակի դիմեն նույն տարբեր Հնդկաստանի տարբեր երկրները, նույն ինչոր այդ ֆոտոները գնելու, իհարկե պետք է մենք պատերազմող երկիրը մենք այդ բանը պետք ունենանք, բայց արդյոք մի երկիր, որ չի կարողանում այդի կազմակերպի միլիոներով դոլար փողա ծախսում, հիմա այն օրը մամուլում կարդացի, որ խայտարակ բանա սա երկրների կառավարությունների այդ միջազգային տիեզերական բանը կազմակերպություն համակագրել կառավարությանը, իհարկե ոնց փորձելու են կոծկեն, հեսա մի դան տակից կֆրասեն, կարծում եմ ձա մինիստրին է հանեցին գործից, որտեղ մարդը պրոֆեսիոնալ չէ, չէր տիրապետում այդ գործին, որտեղից բերեցին, նշանակեցին հերթական խայտարակությունը, որտեղ ինչ-որ հովանավորներ ունեին կամ չգիտեմ եսիմինչ, բայց դա սա հեղինակության վրա ազդում չէ, բայց ամենակարևորը մենք դա զգում ենք ինչին, տուրիզմով, օրինակ, շատ լավ չափանիշը, երբ որ դու քո քաղաքը անդադ երկիրը ասոցացվում է պրոբլեմատիկ թեմաների հետ, դա իսկ այն դեպքում դու քեզ լավ բան արա, ճղի մեկ է, տենց շատ սիրուն վարթավար է սանում հետաքրքիր, հա, որ տենց աշխարհի մեդիաները փորձում ես ցուցալ, մեկ է քորը այնտեղ ծիծաղում են, ասում են մի հատ բանը 2 կիլոանոց ուղարկե կոսմոս, սա աշխարհը խառնվել է իար պամեխաներ է, չգիտեմ ինչ որ տենց մոտավոր լավ չեմ հիշում, էլ ասում են շուտ իջեցրեք, հիմա չգիտեմ ոնց իջացնեն այդ կոսմոսից այդ բանը, որտեվ հանկարծակի պատեապաշտ մարդկանց պաշտոններ են տվել, ընկել են կրակը, կամ պետքա ելի մասում քաղաքապետը կամ վարչապետը մի հատ հասկանան, միջև 26 թիվ, եթե կա ժամանակ, ես նաև դուք ասում եք Սրբազան շարժման, այո, ես հարում եմ, ես աջակցում եմ եւ շատ ուրախ եմ եւ ամեն ինչով եւ Սրբազան հոր կողքին եմ լինելու, բայց քանի որ ես նաև պատասխանատվություն ունեմ, որպես թե քաղաքական ղեկավարտեն Երևանցիների ձայնը 4000-ի, որ ինձ տվել են, թե
ես հասկանում եմ, նաև շատ անում, շատ ուրախ եմ, որտեղ իրոք Երևանցիները սկսել են հասկանալ, որտեղ տարբերություն մնացած 14 կուսակցությունների, հաղթանակուսակցությունը մենք կոնկրետ Երևանյան խնդիրներ ենք բարձրացնում։ Նույնը Պարենի անվտանգության հարցը, նույն անվտանգ, նույնը ռադիոլարը, որ ասում եմ, մեր վրա ծիծաղում են ուրիշ կուսակցությունները, ասում են, ի՞նչ ռադիոլը խոսա, չգիտեմ, սրանից նրանից մախտեր, իմ համար սա ավելի կարևոր է երկրին։ Աստված ոչանի պատերազմ լինի, այդ ռադիոն լարը մեզ ավելի կփրկի, ընկերներ, քան ձեր 300-ը տանկը, որը չի կարա դուրս գա, որտեղ գալու են Տոշի Նավիդյանյան խփեն է տանկին, հասկանում եք։ Մենք պիտի մենք միլիոնանոց քաղաք անհնար է գravel են մեր հայրիս դուխը, բան սա տեղն է։ Ուղղակի մեզ պետք է ղեկավարել։ Եվ կարծում Սրբաժան շարժումը եւ կողքեր հավաքված են եւ շատ արժանի գեներալներ, շատ արժանի մասնագետներ քաղաքացիական պաշտպանության, որ գոնե ալտերնատիվ կլինի պետության հետ, կկարողանանք մի բան անել, որ դիմագրավենք պատերազմը, որտեղ ես ես ամեն ինչից լավոց չեմ առնում, ճիշտ ասած, ինչա կատարվում աշխարհում եւ մեր դիրքերն է ցավոք շատ թույլ են այսօր։ Պարոն Սակայան, տեսեք, խոսեցինք ընտրություններում ձեր հավաքած ձայների մասին, անցած տարի այդ ավական ընտրություններում նաև ԿՊ-ն բավականին քիչ ձայն հավաքեց, եւ չնայած նրան, որ դուք բավականին աջակիցներ ունեիք, եթե չեմ սխալվում, 1-ու մի քիչ ավել 71%, եթե չեմ սխալվում, ձայն հավաքեցիք։ Ընտրություններից շատ էր տոկոսը։ Հա, գուցե սխալ եմ հիշում։ Ընտրություններից հետո քաղաքային իշխանության կամ անդիմադիր ուժերի կողմից եղել են համագործակցելու առաջարկներ, մարդիկ փորձվելն օգտվել ձեր փորձառությունից, գիտելիք ներից, ընդհանրապես քաղաքական համայնքից, ում հետ է համագործակցում եւ ինչ հարցերի կամ գաղափարների շուրջ։ Բոլորին պատրաստ ենք համագործակցել, մենք այնպես ովքեր կողմ են, որ այսօրվա իշխանությունը գնա, որտեվ գիտեք, ես լինեմ անկեղծ, ի տարբերություն այլ քաղաքական գործիչների կամ կուսակցությունների, ես չեմ ասում գնան դավաճանեն մեռնեմ, բացարձակապես ես մարդկամ չեմ բարեմ բաժում եմ նույն այդ կուսակ բար անկեղծն, որտեվ մարդկա հետ աշխատել է, մարդկա սովորել են եւ այլն։ Հիմա ընդհանուր ես գիտեմ, որ իրանք պետք է գնան։ Բայց գիտեք, ես Երևանցի եմ, ես էլ ուզում սաղ պահեմ այդ ամեն ինչը։ Ես հարամի բաներով չեմ ուզում շարժվել, էլի սելիկայության, ստորության, գրեյկության կամ դա իմ մեթոդը չի կամ իմ ընկերները, որ մենք հավաքվել ենք։ Բայց Երևան իրականում այսօր շատ վատ վիճակում է, որ մենք պիտի քաղաքականությունը դնենք մի կողմ։ Եվ մենք բոլոր կուսակցություններով համարա բոլորի հետ ում որ ճանաչել եմ, ես անգամ շնորհավորել եմ ով անց է կամ չգիտեմ եւ այլն, բայց դա առաջերտին ինձ չէ։ Մենք համար լավ է, այստեղ խնդիրը մի քիչ սոցիոլոգիական է, որովհետև օրինակ ես որպես կենտրոնի նախկին թաղապետ, օրինակ ակնկալում եմ շատ ավելի ձայն ունեմ անկեղծ, բայց հարցը նա, որ գիտեք, իմ ընկերների օրինակ, հա, մի հատ էս խումբ ասեմ, իմ ընկերների ծնողները երբեք չեն գնում, ասենք մամաները, ասում են, վայ, վիճան մեր տանտղենա, մենք շատ ենք սիրում, բայց չեն գնում ընտրության։ Այստեղ մոդելը պետք է փոխվի դրա, որ ես մի օրինակ վերցի մի խմբի։ Որնա դա։ Առաջինը մենք օնակ, մենք 14 կուսակցությունից, եթե չեմ սխալվում, ամենակիչ փողը մենք ենք ծախսել, բայց նաև որոշ կազմակերպությունների ճանաչել ենք ամենաէֆեկտիվ նախընտրական շարժը մելն է եղել, ասենք, թե սլոգանը որպես մարտհամոտ քաղաք, թե առած քայլեր, ասենք, մենք TikTok-ում ամենաակտիվն ենք եղել կամ ամենաշատ ներգրավվածություն ենք ունեցել կամ YouTube-ի պրոմոտորն ենք, բայց մենք երբ հնարավորություն չունենք մեծ այդ բաներ բաներներ փողոցներում, հա, եւ այլն, լիֆտերում, չգիտեմ եւ այլն։ Որտեւ երկար ժամանակ շտաբ ոչ միա չենք ունեցել տարածքային, որտեւ ժամանակները փոխում։ Այդ որից ասում եմ նույնը, չէ՞, կարևոր չի ինչքան մարդ է այդ պահին շարժման կողքալ, կարևոր է ինչքան մարդ էմոցիա ունի սմարթֆոնների միջոցով։ Հիմա բայց արդյունքն է կարևոր։ Իհարկե շատ կարևոր է։ Դու ես կարծում եմ մեր թիմի համար սա շատ լավ արդյունք էր, եւ բայց որ հաշվի ես առնում են սակուսակսը, որ մենք ավելի շատ ենք մտածում 20% են հավաքել կամ մտածում ենք 40-50, որտեվ սա խնդիրը նաեւ որ էլի սոցիոլոգիական եւ մարդաբանականը Երևանի յետասարդությունը չի մասնակցում քաղաքական process-ներին։ Արփիջան շատ պրոբլեմատիկ հարց է։ Եվ ես նույն հարցը բարձրացնում նաև Սրբազան շարժման առջև, եւ մեզ պետքա որ յետասարությունը շատ մասնակցի։ Օրինակ նայեք, LinkedIn-ում մենք ունենք մոտավորապես 50,000-ից ավել ծրագրավորողներ, որից 30,000-ը հատկապես 2020 թվականից հետո բոլորը հիաստափվեցին դուրս եկան Facebook-ից, մոտ 30,000, մնացել ասենք մի 20,000, որոնք ակտիվ չեն, բայց իրանք ունեն իրանք հարթակը։ Հիմա LinkedIn-ում նույնքը յետասարներ են, բայց մասնագիտական, բայց որտեղ կա, օրինակ, տեսնում եք, շատ ակտիվ է հիմա կոնսերվատորիա յետասարդությունը, բայց շատ пассив է, ասենք, ֆիզկուլտ ինստիտուտը, ինչի։ Համասարանին են նույնպես։ Մենք համասարանի դիմացը ծառերը կդրում են, ուսանողները ասում են, նա մեզ չեն ուզում հարցան, աշտիկը դրում, քայլում են առաջ։
Մեր ժամանակ մեկը գարցար թուփ չէինք, մենք թուփ տնգելուց էինք գալի հարցնի չէինք տնգում։ Ես 92-3 թվականի 4 թվականներից ես բան եմ ասում։ Մեր մեջ այդքան այդ ժամանակ հենց կյանքը հիշեք ինչքան դժվար էր։ Իրոք ոչ լույս կար, ոչ բան, ոչ կաֆ։ Մեր ուսանողության ժամանակ առաջի կուրսում այդ կաֆե Երևան քաղաքում չի եղել ընդհանրապես։ Բայց մենք դիմացել ենք, կարդացել ենք, զարգացել ենք, հավատացել ենք ապագային։ Հիմիկվա այս երեխի մեծ մասը հավատում է դրսի ապագային։ Մենք պետք է վերաիմաստավորենք, այսինքն եւ հենց նա այդ որ կարևորը իրենք շատ կարողացանք հասցնել ժողովրդին, որ նույն օր այդ ռադիոն մի օրինակն է, բայց մարդամոտ օրինակ ասում ենք թաղերի գաղափարը, որտեվ չի կարա իղբայր ասում դուք խո պրոբլեմը տրանսպորտի ավտոբուս ուզում ես հազարատ ավտոբուս բեր, բայց քանի քանակեր Զեյթունից կամ Լոռնորքից որոշներ ուզում են, որ որոնք հնարավորություն են, որ մի քիչ չասեմ քաղաքենիական կամ իջ նկատառումն այս ընց երեխի կան անպայման սովորեն քաղաքի կենտրոնի 3-4 դպրոցում պրոպկայա լինելու։ Դու օրենքը դնես փոխի, որ եթե դու ապրում ես Նոր-Նորքում, դու Նոր-Նորքից բացի ոչ մի տեղ քո երեխին չգնա։ Եթե հնարավորություն ես ֆինանսեր գնա մասնավոր, ես դեմ չեմ։ Բայց Նոր-Նորքի երեխեն պետք է սովորի Նոր-Նորքի բանում դպրոցում պարտադիր։ Մալացիա երեխեն պիտի գնա Մալացիայի մանկապարտեզ, ոչ թե գա կենտրոնում, ոչ թե գնա, այսինքն որտեղ դեբիլ օրենքը գրած, մի վարկյանում կարող է իմ բակում մանկապարտեզ լինի, պետք է ասեմ ես համբուտերս լավը չունի ինտերնետես, ուրիշ 100 բակենկով մեկը գա իմ բակինը, ես է գնամ Երևանում կենտրոնից կամ գնամ Հարաբկի։ Այսպես չմտածված բաներ կա, այլ չեմ ասում որ մենք պետքա պարտադիր նենց անենք, որ հիմա մշակում ենք արդեն նոր թափով մաղթանակուսակցությունը, օրինակ պարտադրենք, որ երեխաները դպրոցական ֆորմաներ ունենան, արփի ջան, դի պրոբլեմա։ Իմ ընտանիքի վրա ես ունեմ 2 աղջիկ, որոնք դպրոցական են, մեր ընտանիքի բյուջեի չասեմ, բայց նաև Երևանում ա դա, որովհետև հարցը այն է, որ մենք դրա լավ երեխաները այդ վորակների չեն, որ ասենք մրցեն շորերով եւ այլն, բայց դա յուրաքանչյուր ընտանիքի բյուջեի վրա Երևանում։ Հետո երեխաները սկսում են ապակողնորոշվել, հասկանում եք, կենտրոնանալ այլ սխալ արժեքների վրա, որը մեզ բերել է այդ հեռախոսը, ինտերնետը, այդ մենք ընկել ենք դրա վրա։ Թեկուզ դա կարող ունի 1000 դրամանոց մի հատ գրիչ, բայց մոդայը դպրոցը պիտի ունենա կամ 2000 դոլարանոց մի հատ այդ դրամանոց մի հատ պիցա, որովհետև ես միշտ բլոգեր եմ, պիցանալ, մեկ է տենում ես դպրոցը տենց նման բաների պիտի քաղաքապետարանի անմիջական պարտասխանատվության վրա է, բայց մենք կարող մասնավոր մանկապարտեզ բացի քաղաքապետարանից եթե դա մասնավոր է, ի՞նչ գործում, բայց կարող են աղաններ են զարգանում կամ եսի միջեր են զարգանում։ Այս ինչ հարցեր կա, որ ստրատեգիականը ավելի կարևոր։ Նայեք, մենք խոսացինք, չգիտեմ, այդ նույն այդ բակերի բանից, անվտանգություն քաղաքային բակերի ասով, չի ասում այդ գարաժները ընդհանուր միանգամայն, օրինակ մի փոքր թողել, բայց ոչ իհարկե գարաժի հաշվին, բայց եթե չկա ավելովա գարաժի հաշվին, որտեղ մենք չգիտենք, կարող է կոവിഡ്ը կրկնվի։ Ես ինձ ստացվում է 20000 մարդ պետք է կախված անում մի սուպերմարկետ։ Այսինքն սուպերմարկետի տերերը գնալով շատ ավելի հարստանում են, դառնում են շատ ավելի թելադրող քաղաքի համար։ Իսկ այն դեպքում, որ բակերում վստահություն կա, այսինքն դու կարաս գնաս հաց, մարդիկ կան, սոցիալական վիճակը վատ է, գոնե գիտես ինքը կարա 10 հատ հաց վերցնի, 11-րդ օրը քրոշտեղ Ռուսաստանից կուղարկի կամ ինքիա թոշակը կստանա, կա դու չես կարա սուպերմարկետներում դանես, բայց քաղաքապետը դա անգամ դա պետք է մտածի, նույնը վարչապետը, ինչքան էլ այտենց ուզում են ցույց տան, որ յանի վարչը ժողովրդի ծոցից դուրս եկած է, ինքը դա պետք է իմանա, գնա հարցնի քո երկրում քանի՞ դեռ ցուցակ այդ բակերում այդ գրովի բաներ կան խանութներում, դու հասկանում ես, մենք դեռ դրա մեջ ենք։ Երևանը հարուստները ավելի են հարստանում, աղքատները ավելի են աղքատանում, եւ ցավոք չի կարողանում ձևավորվի այդ մեծ այդ միջին խաղ, որը ամենակարևորն է։ Հիմա էլ անդադ նորելի հարկեր են ավելացնում, ավելի դժվարացնում են, ավելի պրոբլեմատիկ են սարքում այդ ամբողջը։ Սենց բաներից է, որ դրամարձրփազան շարժման կողքը գնալով ավելի շատ մարդիկ են ավելանում, հասկանում ես, որտեվ բողոքա, որտեվ նաեւ ամենակարևորը ես ասեմ Բագրատ Սրբազանի, որ Բագրատ Սրբազանը, որ մաքուր հետագից ունի, քարիզմատիկ, խորի մաստ, շատ իմաստուն, մարդիկ վստահում են իրեն։ Հասկանում եք, չեն ասում, հա, նախկինում է սա եղել, որևէ բանի մեջ, մարդը կոնկրետ պայքարում է ու ասենք որ դա քաղաքական պայքարից ինքը չի սկսել։ Ինքը իր այդ տարածքային որպես Տավուշի թեմի առաջնորդ, ինքը եզակի են ամենա իրոք սրտացավ առաջնորդներից աղը, որ հոտի կողքն աղը իր բնակչության գնացել է գյուղերի կողքն աղը, դու դա հասկացել ես, որ այս խնդիրն է, կես գյուղերը չի նույնը գալա Գեղարքունիքում, Սյունիքում, եւ իր կլասը, մասշտաբը եւ հնարավորությունը այնքան շատ են, գնալով եկել է Երևան, եւ Երևանցիներն են սկսել վստահել, որտեղ Երևանցի շուտվանից այդպես լիդեր չեն տեսա։ Ես էլ եմ լիդերի մնացած քուսակցության ղեկավարներն են, սաղս լիդեր են, բայց համապետական մենք դեռ չենք։ Կարող ժամանակը գա դրա մասին մենք հնարություն ունենք խոսալու, բայց մենք բոլորս պիտի կարողանանք ամենը, ես կարող եմ նա կուրբանիսիկայից մշակույթից կամ քաղաքից խորհուրդներ տալ, հա, կամ թաղից։ Այն մյուսը դառնով լավ թիմ հավաքված եւ հուսով եմ
սեպտեմբերից շատ ավելի կակտիվանան եւ կգնանք եւ ի տարբերություն մնացների, եթե ավելի հուսով եմ շաբաթուր բաթի շուտ գա, բայց ես պատրաստ 26 թվականին ընտրություններին մենք մեր թիմով։ Անչափ շնորհակալ եմ, պարոն Մնացականյան։ Ես շնորհակալ եմ ձեզ համար։ Հիշեցնեմ, իմ հյուրն էր հաղթանակ կուսակցության ղեկավար Վիկտոր Մնացականյանը։ Կհանդիպենք։